Սա այն տոնն է, որի հիման վրա, որի ամուր հիմքի վրա Ղարաբաղը բոլոր իր խնդիրները փորձում է լուծել, ընդཐུպ մինչև բանակցային գործընթաց։ Մեր կարծիքը այդ տեսակետից շատ չի փոխվել եւ չեմ կարծում, որ ընդհանրապես կարող է փոխվել, որովհետեւ մի կա շատ պարզ մի տրամաբանություն։ Երբ որ մենք իրավունք ունեինք պատերազմ վարել եւ կնքել համաձայնագիր զինադադար, ապա մենք իրավունք ունենք կառուցել մեր ապագան, խաղաղությունը կառուցել։ Անհերքելի սա մի երևույթ է, որը հերքելը բոլորի համար շատ ծանր է։ Դրա համար ոչ մի հարց չի կարող լուծել, եթե չի լուծվի, չի որոշվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի առաջին հերթին եւ իշխանություններին իհարկե։